Չուկտա գործեն։ Հիմա չէ, հետո հա։ Հետո իրար հետ մի հատ կորտացեն, առողջությունը վերջացած կլինի։ Ինչքան դեր իրար առողջությունը։ Չէ, օրենքով։ Շամ երկու ժամ։ Չէ, օրենքով, ես չգիտեմ։ Օրենք չկա դրան։ Չէ, առողջություն երկիր գա 3 ժամ ա դեվում երկիր։ Է, հիմա մեր մոտ ես չեմ մնում, այնպես օրենք չկա, որ առողջությունը ժամ տված է։ Ես դեղեմ, իրար հետ կորտացեն, այդ ժամը։ Չէ, օրինակ Ֆիդել Կաստրո որ խոսում է 8 ժամ էր խոսում։ Հիմա դերդերը խոսած է, հա՞։ Ֆիդել Կաստրո շատ էլ է խոսում։ Հա, բայց հիմա այդ առողջությունը 8 ժամ չի խոսալ։ Ես չեմ ասում, դե հիմա ստեղ ենք, էլի քիչ ենք բա։ Հիմա առայժմ 300-ական հեշտ Edam, siehst du den Baum? Lauf die Lizenz bei mir, am Ende mega. Lizenz bei mir, wo du hier eine Woche mit mir das nehmen. Wo chinch, wo chinch. Edam, ist alles schadere Betagam. Չէ, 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 ես հյուրերը պետք ա տեսնեմ, հյուրերը պետք ա տեսնեմ։ Այնտեղ կանգնեք, կանգնեք այնտեղ։ Բանայի։ Finanzig, aber Finanzig, ich komme. Ah, da. Ja, ja, ja. Ich bin auf
Ես ինչի եք տանում? Չի ենթարկվում ոստիկանների օրինական խանգի։ Մարդը պայքարում է Հայաստանի համար։ Բայց մարդը Հայաստանի համար է պայքարում։ Ո՞նց գոլից սեր բոլորը։ Այս հաշիվները որ գտելա, դուք եք իրապես եք։ Մենակ վագոնից։ Սունգեն, տղեք սունգեն։ Դուք եք ոստիկան պայքարի ձեպա։ Ուրիմ Ձեր կողմից կարաս։